Եթե հունիսի 7-ին մենք գնանք ընտրատեղամասեր, մերժել այս իշխանությանը, այս իշխանությունը գնալուց բացի այլ տարբերակ չի ունենալու, հնարավորություն չի ունենալու մնալու։ Ու այդ գործում իրան ոչ Թրամփը, ոչ Ալիևը, ոչ Էրդողանը չեն կարողանալու օգնել։ Դուք եք ձեր քվեով որոշում ով է Հայաստանում լինելու իշխանություն։ Ուզում եմ շատ լավ պատկերացնենք այս մասնակցության կարևորությունը։ Այո, վախով, վարչական ռեսուրսով ինքը ունի մի զանգված, որին մոբիլիզացնում է 100%-ով ու իրենք գնում են ընտրության, իրանց տեսակետը ասում են։ Եթե մենք քիչ ենք գնում, եթե մենք քիչ ենք գնում 50%-ից, այդ զանգվածը լինում է մեծամասնություն ու որոշում է մեր ճակատագիրը։ Մենք շատ պարզ բան ենք ասում. եկեք այնպես անենք, որ այս երկրում փոքրամասնություն կազմող հատվածը, մեր արժեքներին հակառակ հատվածը չորոշի մեր ճակատագիրը, ոնց որ եղել է 2021-ին, ու մենք գիտենք, որ միասին դա իրար հետ կարող ենք անել։